fly one ավիաընկերությունից այսօր տոմսերեմ գնել եւ վստահաբար կարող եմ ասել, որ fly one-ը ամենաաղվես ավիաընկերություններից մեկն է, այնպես որ զգուշ եղեք, երբ որ հետ գործ կունենաք, հեսա կասեմ թե ինչու։ Սա իմ առաջին փորձները low-cost-երի ծառայություններից օգտվելու եւ չի բացառվում, որ մնացած low-cost-երները նույնպես այդպես խորամանկ քաղաքականություն են վարում։ Ամեն դեպքում հիմա խոսքը կգնա հենց Fly One-ի մասին։ Ես տոմսեր եմ ամրագրում երկու ուղղությունով, որոնց արժեքը կազմում է 410 եվրո, բայց երբ գալիս է վճարման պահը, այդ 410 եվրոն դառնում է 490-ի կարգի։ Ուրեմն տեսեք ինքը ինչ է անում։ Նախ բացի նրանից, որ շատ կպչուն կերպով փորձում է ձեզ ստիպել, որպեսզի դուք վճարեք Uber-ի համար, չնայած որ ի սկզբանե դուք հրաժարվել եք Uber-ից, հետո նույն կերպով փորձում է ձեզ ստիպի, որպեսզի դուք միանգամից տեղ ամրագրեք ինքնաթիռի մեջ, եւ երբ որ դուք այդ սախ սկիպ եք տալիս, ինքը այդ կոճակը շարունակել չկա, այնտեղ այդ շարունակել կոճակի տեղը ինքը ասում է ուրիշ տեղ ամրագրել, ասենք հաջորդը, ու հետեւաբար այդ տեղը գումար է հաշվում, պետք է մտնել հենց այդ ինքնաթիռի նկարած այդ պատկերի մեջ, տեղից հրաժարվել, որպեսզի ինքը թույլ տա շարունակել ձեր գործը։ Բացի դրանից, նույնիսկ եթե դուք այդ ամեն ինչը անում եք, այդ ամեն ինչից հրաժարվում եք, գումարը մեկը ավել է, ու երկար պրպտելուց հետո միայն պարզվում է, որ ինքը իր բազային նաստրոյկաների մեջ ձեզ համար նշել է ծառայություններ, որը ըստ էության միգուցե ընդհանրապես ձեզ պետք չեն։ Այդ ծառայությունների մեջ մտնում է, ասենք, Uber-ի երաշխիքը կամ հիշեցում, որ դուք ունեք չվերթ, եւ այլն նմանատիպ փոքրիկ բաներ, որոնք որ կազմում են 5 եվրո, 10 եվրո, 8 եվրո, բայց միասին բավական տենց մեծ գումար են կազմում։ Իհարկե ցանկության դեպքում այդ ամեն ինչը կարելի է պահել, բայց եթե չեք ուզում, մի խոսքով ինձնից ահագին ժամանակ պահանջվեց, որպեսզի ես սաղ այդ կետերը պրպտեի, գտնեի ու հրաժարվեի իրենցից, ու իտոգում վերջապես վճարեի իմ 410 եվրոն, այլ ոչ թե համարյա 500-ը։